Խնդրեմ ներկայացրեք ինչ բիզնեսով եք զբաղվել եւ ինչի հետևանք է, որ փակվել եք։ Իրինա Ասատրյան, Սուրմալու տոնավաճառ։ Փակվել ենք, ինչի են փակվում։ Որ չես կարողանում գործունեությունը արդեն կառավարել։ Նոր գրած օրենքների համար։ Ես բարձրաձայնեցի, որովհետև երբ որ մենք հանդիպել էինք, մեր կայունային հարցեր տվել, բայց լինում են փակվողներ, որ դուք այդպես այստեղից ասում եք կամ փակվողներ, այսինքն դա ինչ է, վախացնելու միջոց է, որ չկա, հա, մենք ստում ենք, ես եմ ասում եմ, բարձրաձայնում եմ, ես փակվել եմ։ Ու շատ շատերը, եկեք, գիտեք խնդիրը մեր ինչումն է ու դժբախտությունը ինչումն է, որ դուք էլ սիրելիներս, մենք շատ գոհ ենք ձեզանից, որ լուսաբանում եք, եկեք Սուրմալու տոնավաճառ ու տեսեք ինչքան տաղավարներ են փակվում, բոլոր տեղերն են, ես Սուրմալուից եմ, դա եմ ասում, փակվում են, մայրածախը կործանվում է, ուղղակի, ինքնազբաղվածություն ունեցողները լրիվ արդեն չգիտեն ինչ անեն, սա վիճակ չի ժողովուրդ ջան։ Օրենքներով նոր գրված եւ տուգանքներով, ամենասարսափելին։ Ինչ չհասրեցին տուգանել։ Հա, ես գիտեմ, 18 տարվա գործունեություն է, աղջիկներ, ես գիտեմ ինչպես կարելի է ղեկավարել այդ բիզնեսը, այսինքն արդեն բիզնես չէր, ինքնազբաղվածություն էր։ Դեռ կարողանում ենք խելքներից կդրում է, էլի, որ օրենքով կարելի աշխատել, որով չէ։ Ես մի անգամ բացատրել եմ, որ շատ օրենքներ են գրվել, մինչև ձեր գալը, մինչև ձեր գրելը, շատ օրենքներ են փոխվել, բայց կարողացել են գանք համաձայնության, եկել է մի կետ, որ բոլորս կարողացել ենք աշխատենք այդ կետով, այդ օրենքով, բայց սա սարսափելի է արդեն։ Սա միանշանակ, սա միտումն է, եթե գրում է մի օրենք ու դիմացինը ասում է, որ սա ճիշտ չի, կարողանենք չենք հասկանում, պարզեցրեք, ընկերներ, պարզեցրեք, որ տեսնենք ինչա կատարվում։ Ուզում են բյուջե լցնեն միայն տուգանքներով, որովհետև առևտուր չկա, բիզնեսը կործանվում է, նորից եմ ասում, կամ միայն ուզում են, որ մեծը մնա, խոշոր բիզնեսը մնա, բայց միջինն ու փոքր ինչ անելու։ Աղքատությունն ավելանալու։ Մի կողմից խոսում են, որ գործազրկության մակարդակը կրճատվում է, մյուս կողմից ստացվում է, որ համալերում են գործազրկումը։ Ով ասում կրճատվում։ Իշխանությունն է ասում, որ աշխատատեղեր են կառուցել։ Ուրա, մի հատ զավոդ ցույց տվեք։ Մի հատ հիմնարկություն ցույց տվեք աշխատատեղ որպես հայեն վերխոյացող շինարարական այս սիրուն նորակառույց բնակարանները, որ կան բանվորները ու շինարարների մասին խոսքը, հա նրանք աշխատում են։ Բայց խոսքը գնում է այն մարդկանց, որ հարգելի պետություն, դու ոչինչ չես տվել, այդ մարդիկ 20 տարի առաջ իրանց ուժերով հիմնել են այս փոքրիկ բիզնեսը, զբաղվել են այդ բիզնեսով, պահել են ընտանիք, որ գա հասնի այսօրը, կոնկրետ ես եմ ասում, որ թոշակառու եմ արդեն։ Ու հանգիստ ապրեր, էլի, իր այդ փոքրիկ թոշակի հետ կարողաներ հանգիստ ապրել ու չլիներ աղքատության այդ շեմին, որովհետև կարծում եմ բոլորդ եք հասկանում 50,000 դրամով, իմը 42,800 է, բայց գցում եմ 50,000 դրամով абսուրդ է ապրելը, ճիշտ է աղջիկներ, կոմունալները եթե վճարում ես, տակը քեզ ոչինչ չի մնում, ինչի մասին է խոսքը։